Թող փառավորվի հայրը որդին Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր չորեքշաբթի ամսի 23-ը եւ եկեղեցին կարդում է Գողոսացիների թղթից, Գողոս Առաքյալի թղթից Գողոսացիներին առաջի գլխից։ Սանչորսի մինչև 2-ի 7-ը։ Անժամ ուրախ եմ ձեզ համար կրած չարչարանքներից համար և լրացնում եմ իմ մարմնի մեջ Քրիստոսի նեղությունների պակասը իր մարմնի համար, որ եկեղեցին է, որի սպասավորը դարձա ըստ Աստծո տնտեսության, որից տրվել է, որպեսզի ձեզ համար Աստծո խոսքը լրացնեմ։ Այսինքն այն խորհուրդը, որ ծածկված էր հավիտենական դարերից և սերունդներից, սակայն հիմա հայտնվեց իր սրբերին, որոնց Աստված կամեցավ ցույց տալ, թե ինչ է այս խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որն է Քրիստոսը ձեր մեջ փառացույցը, ում մենք քարոզում ենք ամեն մի մարդու զգուշացնելով և ամեն մի մարդու սովորեցնելով ամենայն իմաստության, որպեսզի կարողանանք ավելին ամեն մեկին կատարյալ ներկայացնել Քրիստոս Հիսուսի մեջ։ Այդ նպատակով ես նույնպես աշխատում եմ ջանք թափելով ըստ նրա ներգործության, որ զորությամբ գործում է իմ մեջ։ Ուզում եմ, որ դուք իմանաք, թե ինչ մեծ դժվարություն եմ կրում ձեզ համար և լավոդիկեցիների համար և բոլոր նրանց համար, ովքեր իմ երեսը անձնապես չեն տեսել, որպեսզի նրանց սրտերը մխիթարվեն, սիրով միահյուսված լինելով, հասնեն կատարյալ իմաստության, ամբողջ ճոխությանը, Աստծո խորհրդի իմացությանը և հոր և Քրիստոսի, ում մեջ պահված են իմաստության և զորության բոլոր գանձերը։ Եվ այս ասում եմ, որ չլինի, թե մեկը մոլորեսնի ձեզ հրապուրիչ խոսքերով, քանի որ թեև մարմնով հեռու եմ, բայց հոգով ձեզ հետ եմ և ուրախանում եմ տեսնելով ձեր բարեկարգությունը և Քրիստոսի հանդեպ ձեր հավատի հաստատությունը։ Ուստի ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուս Տիրոջը, այնպես ընթացեք նրանում, արմատացած և նրա վրա կառուցված և հավատի մեջ հաստատված, ինչպես որ սովորեցիք, աճելով նրա մեջ շնորհակալությամբ։ Գողոս Սուրբ Առաքյալը նամակ ագրում Գողոսացիներին և մխիթարում է նրանց, ասելով, ով որ իմ երեսը չի տեսել, ձեզ մեկ մխիթարություն ասեմ, որ ես հոգիով միշտ ձեզ հետ եմ։ Հետաքրքիր խոսքեր են Սուրբ Առաքյալի կողմից, և այսօր մենք կարող ենք նույն մխիթարությունը զգալ, երբ որ կարդում ենք այս խոսքերը, որ Սուրբ Հոգու միջոցով Սուրբ Գողոս Առաքյալը գրել է այս եկեղեցուն։ Մենք այսօր կարդալով կարող ենք նույն մխիթարությունը վայելել, չնայած մենք դեմ Գողոս Առաքյալին երես առ երես չենք տեսնում, բայց կարող ենք մխիթարվել մտածելով և հավատալով, որ նա հոգիով տեսնում է մեզ, հոգիով ինքը երկնքում Աստծո հետ Քրիստոսի հետ է և մեր մեջ է իր խոսքի միջոցով, Քրիստոսի խոսքի միջոցով։ Եվ այս մխիթարությունները, այս ողորմությունները, որ Գողոս Առաքյալը խնդրում է մեզ, որպեսզի մենք ընդունենք, հասկանանք Աստծո իմաստության ճոխությունը, որպեսզի մենք էլ կատարյալ դառնանք, որպեսզի մենք չխապնվենք հանկարծ տարբեր մարդկանց մոլորեցուցիչ հրապուրիչ խոսքերով։ Տեսնում ենք, որ Գողոս Առաքյալը հեռու էր Գողոսիայից, բայց հոգիով ներկա էր, հեռու էր, այդ մարդկանց չէր տեսել, բայց իր սիրտը այնքան մեծ էր, իր սերը Աստծո հանդեպ, այդ մարդկանց հանդեպ այնքան մեծ էր, որ ինքը զգուշացնում է նրանց, նամակ է գրում նրանց, ճիշտ է, ինքը ֆիզիկապես ներկա չի, բայց նամակ է գրում, որպեսզի նամակի միջոցով մարդիկ կարդան և հանկարծ չընկնեն, ուրեմն, խաբեությունների հետևից։ Եվ Գողոս Առաքյալը հետաքրքիր մարդ էր, ինքը մի հատ գյուտ է արել, որ հետո մնացած առաքյալներն էլ, հետո մնացած սրբերը այս գյուտը շարունակել են։ Այս գյուտը գիտեք որն էր, հենց այսպես նամակ գրել եկեղեցիներին, որտեղ իրան բռնում էին, նստացնում էին, 2 տարի, 3 տարի, ենթադրենք Ֆելիքսը նստացել էր, ինչ պետք աներ, ավետարանի քարոզությունը կարտես Սատանան մտածում էր, քանի որ Գողոս Առաքյալը ամենամեծ քարոզիչն է աշխարհի, ամենամեծ միսիոներն է, սպասի նստացնեմ, թեկուզ
մի քանի տարով, մի քանի ամսով ավետարանի գործը կանգնի, բայց Պողոս Առաքյալը Հռոմի բանտում նստած, Իսրայելում նստած, ամենտեղ որ իրան նստացնում էին, ինչ էր անում, նամակ էր գրում։ Ավետարանի խոսքը ուղարկում էր, ինքը ֆիզիկապես ներկա չէր, բայց նամակ էր գրում։ Եվ այս գաղափարը, այս հանճարեղ գաղափարը ընդունեցին նաև մյուս առաքյալները, սկսեցին նամակներ գրել իրենց այդ հոտերին, որտեղ որ իրենք խարոզել էին ձեր Պետրոս առաքյալին էլ բռնեցին, մյուս առաքյալին էլ, մարդիկ նամակներ էին գրում։ Եվ գիտեք, չէ, հայտնության գիրքը գրվել այլի, այո, Պատմոս կղզում, որտեղ ակցորված էր Հովհաննես առաքյալը, բանտի մեջ էր, այսինքն ակցորի մեջ էր, բայց ինչ ա լինելու վերջի օրերը, վերջի ժամանակների մասին, այդ հայտնությունը գրեց, և այսօր մենք ունենք, այսինքն իրոք, եթե մարդը ուզում է Աստծուն ծառայի, կապ չունի ինքը որտեղ է գտնվում, բանտում կլինի, եկեղեցում կլինի, նավի մեջ կլինի, թե Աքսորում կլինի, Սիբիրում, թե Հայաստանում, եթե մարդը ուզում է Աստծուն ծառայի, Աստծո համար սահմանափակումներ չկան, ինքը հնարություն է տալիս մարդուն Աստծուն ծառայելու համար։ Այս նույն Պողոս առաքյալը հրեաներին նամակ է գրում, որ նույն այդ զգուշացումներով, ուզում ուրեմն կարդանք այդ հատվածն էլ, ուստի մենք էլ տեսնելով, որ շրջապատված ենք վկաների բազմության այսպիսի մեծ ամպով, մինչև այդ հիշում եք, պատմում էր այն բոլոր հին կտակարանի սրբերի մասին, որոնք իրանց կյանքը նվիրեցին Աստծուն, որոնք ապրեցին, վկայեցին, և ինքը Պողոս առաքյալը ասում, մենք բոլորս շրջապատված ենք այդ վկաների մեծ բազմությամբ, մեծ ամպով։ Դեն նետենք ամեն մի ծանրություն և մեզ հեշտությամբ թակարդ գցող մեղքը և համբերատարությամբ վազենք մեր առջև դրված մրցավազքը։ Այն ժամանակ օլիմպիական խաղերի ժամանակն էր, հիմա էլ օլիմպիական խաղեր կան, բայց այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, միայն տղամարդիկ էին մասնակցում այդ խաղերին և հանդիսատեսներն էլ էին միայն տղամարդիկ, գիտեք ինչու, որովհետև մարմնամարզիկները լրիվ մերկ էին, լրիվ մերկ, դրա համար միայն տղամարդիկ էին նստում, և եթե հանկարծ մեկին մտներ, օրենքով մահապատիժ էր սպառնում այդ կնոջը և սպանում էին, ինչի էին մերկ, գիտեք, ամեն ծանրություն, նույնիսկ շորի ծանրություն իրանց վրայից դեն էին նետում, որպեսզի այդ հաղթեն այդ, օրինակ այստեղ կոնկրետ մրցավազքի մասին է խոսում, վազում էին և ամեն բան դեն էին նետում, որպիսի այդ հանգարց ոչ մի ծանրություն չլնի, որպիսի հաղթեն, հաղթելուց գիտեք ինչ էին տալ իրանց, դապն է պսակ, հա, լավրովի լիստ, բայց դա իհարկե տերևների հարցը չէր, իրանց փառաբանում էին որպես օլիմպիական չեմպիոն և այլն, այսպես մեծ պատվի էին արժանանում, Պողոս առաքյալը այս նույն ուրեմն զուգահեռ անցկացնում, քանի որ մարդիկ գիտեին սրա մասին, գիտեին ինչի մասին է խոսքը, ասում է, դուք էլ ձեր վրայից ամեն բան նետեք, ոչ ֆիզիկապես, այլ հոգևոր իմաստով, ձեր հոգին այդ ինչից որ ծանրանում է, մի կողմ նետեք, որովհետև մենք էլ ասպարեզ ունենք, մենք էլ ճանապարհ ունենք, մենք էլ վասք ունենք, և վերջում էլի մեզ, եթե հաղթենք, մեզ պսակ է սպասվում, բայց արդեն ոչ թե տերևների պսակը, այլ Աստծո տված անթարամ անանցանելի պսակը։ Մի քրիստոնյա, երբ որ ես երիտասարդ էի, այս բանը կարդալուց մի հետաքրքիր օրինակ բերեց, որ այդպես տպավորվել այն մտքի մեջ, ասում պատկերացրեք մեծ մարզադաշտ, ստադիոն, հա, և այդտեղ նստած են բոլոր սրբերը, ովքեր որ հաղթել են արդեն, այսինքն հաղթական եկեղեցին և գնացել են երկինք, պատկերացրեցիք, չէ, մենք էլ վազում ենք, այդ մարմնամարզիկներն ենք, որ վազում ենք, և ահա, դու վազում ես, և ինչ-որ կանգ ես առնում կամ սայթակում ընկնում ես, մեկ էլ վերակենգնում ենթադրենք նոյը, ասում է, վազի, այսպես խրախուսում է, էլի, վազի, շարունակի, մի կանգնիր, վազում ես, մեկ էլ Դանիելն ա վերկենում, ասում է, վազիր, ես արդեն հաղթել եմ, վազել եմ, էլ ում գիտեք սրբերից, Պողոս առաքյալը վերկենում, հա, Եսայի մարգարեն, ամբողջ ստադիոնը այսպես, անհայտ և հայտնի բոլոր սրբերը գոռում են, ասում են, վազի, վազի, մենք հաղթել ենք, վերջում լավ է լինելու, վերջում պսակ է ստանալու, այս բոլոր սրբերի, այս հսկա սրբերի բազմությամբ մենք շրջապատված ենք, միգուցե չենք տեսնում, բայց շրջապատված ենք, չենք տեսնում, բայց մենք հավատում ենք Աստծո խոսքին, Պողոս առաքյալը ասում է, մենք շրջապատված ենք այսպիսի բազմությունով, ուրեմն մի կողմ նետենք մեր վրայից, ամեն բան, որ խանգարում է այս ընթացքին, խանգարում է այս վազքին, և վազենք, և մեր առջև դրված այս մրցավազքը, որը մեր կյանքն է։ Այս
ընթացքը մեր կյանքն է։ Մենք այս կյանքով շարունակ գնում ենք, ապրում ենք, վազում ենք եւ հասնելու ենք մեր կյանքի վաղճանին, որից հետո եթե մենք ըստ կանոնների, ըստ այսպես Աստծո ասած պատվիրանների ապրեցինք, սիրելով Աստծուն եւ սիրելով միմյանց, մենք հաստատ գիտենք, խոստում ունենք, որ մենք այդ պսակը այդ հավիտենական կյանքի հետ, նաեւ այդ հավիտենական օրհնությունները եւ վարձերը պետք է ստանանք Տեր Հիսուս Քրիստոսից։ Հիսուսին նայելով մեր հավատի հեղինակին ու կատարողին։ Տեսեք, մենք շրջապատված ենք սրբերի բազմությունով, մենք շրջապատված ենք մեզ համար աղոտ քանող, մեզ խրախուսող սրբերով, հաղթական եկեղեցիով, բայց Պողոս Առաքյալն ասում է նայեք Հիսուսին։ Որովհետև մեր հավատի կատարողը, մեր հավատի առաջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Այսինքն, երբ որ ես վազում եմ, պետք է նպատակակետը հստակ լինի։ Եթե այստեղից այնտեղ եմ վազում, եթե շեղվեմ ճանապարհից, ուրիշ կողմ վազեմ, չեմ հասնի նպատակակետին։ Նպատակակետը Հիսուսն է, որը մեզ սպասում է, ձեռքերը բաց սպասում է, որպեսզի գնանք եւ մնա մեզ գրկի։ Եվ նույն Հովհաննես Առաքյալը, որի մասին խոսեցինք, խոստանում է մեզ, ասում է, որ ամեն արցունք մեր աչքից պիտի սրբի, այսինքն ամեն նեղություն, ամեն չարչարանք այս ընթացքի մեջ, որ մենք ունենում ենք, ամեն դժվարություն, որ մենք ունենում ենք, Տեր Հիսուսը գիտի եւ Տեր Հիսուսը սպասում է, որպեսզի մեզ մխիթարի։ Մի քանի նախադասություն բաց կթողնենք եւ կշարունակենք այս նույն նամակից։ Ուստի զորացեք, զորացրեք կախնգած ձեռքերը եւ տկարացած ծնկները։ Ինչ ասանշանակում։ Ինչ ասանշանակում ձեռքները կախանգել։ Այսինքն եկեղեցին դադարել էր աղոտ քանելուց կամ քիչ էր աղոտում։ Ձեռքերը վեր բարձրացնել, սա հոմանիշ էր աղոտ քանելու։ Այն ժամանակ սենց էին աղոտում, էլի։ Այդպեսի սովորություն կար, աղոթելուց ձեռքերը վերև էին բարձրացնում։ Ասում է, ցածնգած ձեռքերը բարձրացեք, այսինքն դադարել եք աղոթելուց, սկսեք նորից աղոթքի կյանք ապրել։ Տկարացած ծնկները, նույն բանն է, ծնկի գալով աղոթ կանելը եւ ուրեմն Աստծուց բանը խնդրելը։ Այսօր նույն խոսքը ուղղված է մեզ, սիրելի քույրերս, եղբայրներս, զորացրեք կախնկած ձեռքերը եւ տկարացած ծնկները, վերականգնեք ձեր աղոթքի կյանքը, շատ կարեւոր է սա։ Եվ ձեր ոտքերի համար ուղիղ ճանապարհներ պատրաստեցեք, որպեսզի ով որ կաղե չգլորվի, այլ ընդհակառակը բժշկվի։ Խաղաղության հետևեցեք բոլոր մարդկանց հետ եւ սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու Տիրոջը։ Հիշում եք, այնտեղ ասում էր հանկարծ չխափնվեք, ձեզ կարող է խափեն։ Այստեղ զգուշացնում է, նույն բան ասում, առանց սրբության ոչ ոք չի տեսնելու Տիրոջը։ Այսօր շատ մեծ հաջողություն ունի, ցավոք սրտի եմ ասում, բայց շատ մեծ հաջողություն ունի այս խոտոր վարդապետությունները, որ կարելի է առանց սրբության Աստծուն տեսնել։ Այսօր շատ տարածված է։ Մարդիկ տարբեր այսպես բաներ են, վարդապետություններ են այսպես տարածել, որոնցից ամենա այսպես հաջողվածը չակերտավոր, այս հաջողությունը դժող կատարում։ Սա է, որ դու արդեն նախորոք ընտրված ես եւ Աստծո խոսքից բաներ են, տեղեր են գտնում, որ ասում եմ, մինչեւ աշխարհի ստեղծելը, մինչեւ քո մոր որովայնը ես քեզ ընտրեցի, ասես բաներ են գտնում, անհավասարակշիռ մեկնաբանելով Աստծո սուրբ խոսքը, դու նախորոք ընտրված ես, Աստծո նախորոք ընտրելա, ենթադրենք, ու այդ չգիտեմ ինչի այդ մարդիկ միշտ մտածեն, որ իրանք են ընտրվածը, այդ խոսացողները։ Իրանք ընտրված են, ինչ ա սրանից հետևում, տրամաբանական շարունակությունը, ինչ ուզեմ կանեմ, մեկ ա նախորոք ընտրված եմ, ես փրկված եմ։ Եվ սրբության կյանքի մասին մոռանում են։ Պողոս Առաքյալը կամ Տեր Աստվածը Պողոս Առաքյալի բերանով ասում է՝ զգուշացեք, հանկարծ չլինի, թե մեկը ձեզ խափի, առանց սրբության ոչ մեկ Աստծո երեսը չի կարող տեսնել, ոչ մեկ Աստծուն չի կարող տեսնել։ Ինչ հաշտակում Աստծուն չի կարող տեսնել, չի փրկվի, որն է փրկությունը, Աստծո հետ լինելը, որն է դժողքը, Աստծուց հեռու լինելը, չէ՞։ Սա ամենակարևոր բանն է, որ մենք պետք է հիշենք։ Զգուշացեք, չլինի, թե մեկը ետ մնա Աստծո շնորհիս, չլինի, թե
որ մի դառնության արմատ հուսնելով ձեզ նեղի եւ դրանով շատերը հղծվեն։ Ելի զգուշացնում է Պողոս Առաքյալը դառնության արմատի մասին։ Հիշենք, որ Պողոս Առաքյալը մինչև քրիստոնյա դառնալը փարիսեցիական աղանդից էր, փարիսեցի էր։ Եվ նա որ խոսում էր, ինչ էր նշանակում, որ փարիսեցի էր եւ լավագույն աշակերտն էր գամավիելի։ Այն ժամանակվա Հիսուսի ժամանակ, Հիսուսից հետո ամենամեծ բանը ուսուցիչներից մեկը գամաղիելն էր։ Ամենամեծագույնը Նիկոդեմոսն էր համարվում, հետո գամաղիելը, վերջը, այդ բաները պատմության հայտնի են սրանք, գամաղիելի աշակերտն էր, այսինքն ամենամեծագույն վարդապետներից մեկի աշակերտն էր, աշակերտն էր Պողոս Առաքյալը, սա նշանակում է, եւ փարիսեցի էր, այսինքն իր հայրն էր փարիսեցի եւ այլն, ինքը դեպես ծնվել էր, սա նշանակում է, որ Պողոս Առաքյալը Աստվածաշունչը, հինուխտը անգիր գիտեր, անգիր։ Եվ ինքը երբ որ այսպեսի բառեր է օգտագործում, պետք է փնտրենք որտեղ էլ այսպես բաներ կա։ Օրինակ դառնության արմատ։ Ես փնտրել եմ եւ գտել եմ։ Երկրորդ օրինաց գիրքն է 29-րդ գլուխը 18-րդ տունը։ Հսա երկրորդ օրինաց 29:18 Միգուցե ձեզանում մի տղամարդ, մի կին կամ մի ցեղ գտնվի, որի սիրտը այսօր մեր Տեր Աստուծ շեղի ու գնա այն ազգերի աստվածներին ծառայելու։ Միգուցե ձեզանում մի արմատ գտնվի, որ թույն ու դառնություն կբերի։ Եվ երբ այս նզովքի խոսքերը լսի եւ իր սրտում իրեն օրհնելով ասի, թե կուզեմ իմ սրտի համառությամբ շարժվեմ, ես խաղաղություն կունենամ, ծարավին գինովություն կավելացնի։ Տերը չի խնայի նրան, այլ տիրոջ բարկությունն ու նախանձը կբորբոքվի այդ մարդու վրա, եւ այս գրքում գրված բոլոր անեծքը, ամբողջ անեծքը կիշնի նրա վրա, Տերը կջնջի նրա անունը երկրի առջևից, երկրի տակից։ Մի քիչ լավ չեմ տեսնում, կներեք, դա համար որոշ բառեր դժվար եմ կարդում։ Տեսեք, նույն խոսքերը Պողոս Առաքյալը տեղափոխում է այստեղ եւ ինքն էլ գրում էր եբրայեցիներին, հրեաներին, որոնք նույնպես լավ գիտեին Աստծո խոսքը, միգուցե իրապես լավ չգիտեին, բայց Պողոսի նման այսքան լավ չգիտեին, բայց ահագին գիտեին եւ այս անեծքների զգուշացումը հաստատ գիտեին։ Եվ երբ որ ինքը ասում է, զգուշացեք, չլինի թե դառնության արմատ դուրս գա ձեզ նեղի եւ դրանով շատերը պղծվեն, եւ շարունակում այս միտքը, չլինի թե որևէ մեկը շնացող լինի կամ պիղծ, ինչպես ես ասա, որ մի աման կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց։ Եվ այնտեղ երկրորդ օրինացում նույն այս դառնության արմատի հետ կապված ասում է, չլինի թե ուրիշ աստվածների ծառայեք, չլինի թե այս ուրիշ ազգի սովորությունների պես անեք, եւ ես չլինի թե զգուշացնելուց հետո էլ ձեր սրտում ասեք, ես իմ ուզածը պետք է անեմ, ինչ ուզում է Աստված ասի, ես իմ ուզածը կանեմ, խաղաղություն կգտնեմ, հաջողություն կգտնեմ, ջրի վրա էլ մի հատ գինի կավելացնեմ, այսինքն սովորական բան, բացի այդ սովորական բաներից, որ մարդիկ բան են անում, ես մի հատ հաճույք կգտնեմ եւ ավելի իմ կյանքը ուրախ կլինի եւ այլն։ Տեսեք, Աստծո խոսքը կա եւ մարդու գաղափարը, չէ՞, այստեղ էլ Աստծո խոսքը կա, ասում զգուշացեք, առանց սրբության ոչ ոք չի տեսնի տիրոջը, սա Աստծո խոսքն է, բայց մարդը մտածել է այսօր, ասեցի ձեզ, մարդը մտածում է, ես կարող եմ սուրբ չլինել, բայց Աստծուն տեսնել, ինքը ասում է, ես պետք է շարունակեմ իմ սրտի համառությամբ, իմ ուզածով ապրել, վայելել այս երկիրը, եւ ես ընտրված եմ, հետո կգնամ այն երկինքը կվայելեմ, այսինքն աղքատ Ղազարոսի եւ հարուստ մարդու իրավիճակներում մարդը ընտրում է հարուստին, ուզում է այդ մարդու նման ապրի, հետո գնա երկինք, այսինքն չի հավատում, ասում է, ես իմ համառությունով պիտի ապրեմ։ Բ օրինացում էլ, երկրորդ օրինացում էլ, ասում է, մի ուրիշ աստվածների չծառայեք, չգտնվի ձեզանում մի մարդ, որ թույն ու դառնություն բերի եւ մտցնի ես բանի մեջ։ Եվ երբ որ այս նզովքի խոսքերը լսի, ինքը իրան օրհնելով ասի, թեկուզ ես իմ սրտի համեմատությամբ շարժվեմ, իմ սրտի համառությամբ շարժվեմ եւ խաղաղություն կունենամ, ծարավին գինովություն կավելացնի, բայց Աստծո խոսքը ասում է, Տերը չի խնայելու նրան, այսինքն այդ մարդը կարա տենց մտածի, բայց Աստված ինչ ա մտածում եւ Աստված ինչ ա ուզում այդպիսի մարդուց։ Դե տեսեք, հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ մարդիկ նույնն են, մարդիկ լսում են Աստծո խոսքը
բայց իրանց սրտի մեջ իրանք ինչ-որ գաղափարներ ունեն, իրանք մտքի մեջ ինչ-որ գաղափարներ ունեն, եւ մտածում են, որ չէ, ճիշտ Աստված ցենց ասում, բայց ես իմ ուզածով պետք է անեմ։ Եվ ես պետք է իմ ուզածով անեմ եւ հաջողության հասնեմ։ Եվ դառնության արմատներ, տարբեր տեսակի դառնության արմատներ մտնում է մեր մեջ։ Մեկը հենց այդ պխտություն ուզելն է, մեկը հենց մեր այդ կամակոր ինքնական կամքով շարժվելն է, որով շատերը տեսնելով այսպես վարակվում են եւ մենք վատ օրինակ ենք սկսում ծառայել։ Տեսեք, ասում է ուրիշ ազգերի նման, դուք ես ազգի մեջ, ասում է մարդու մեջ, ազգի մեջ մտնի ես արմատ, այսպեսի կա, որ ասենք ազգային մեղքեր կան, ազգային բաներ էլ կան, ոչ միայն մարդկային։ Ամեն ազգ ունի իր մեղքերը, ամեն ազգ ունի իր այսպես առանձնահատուկ բաները։ Մեր ազգի առանձնահատուկ բաներից մեկը, այս դառնության արմատներից մեկը, գիտեք որն է, որ բոլորիս փոխելա, ոչ միայն դա միակը չի իհարկե, բայց ամենացայտունը, սա մեր նախանձ լինելն է։ Մեր ազգը, գիտեք ինչ ձևի նախանձա, ոչ մեկին բարիք չկամեցողի աստիճան։ Ասենք մարդը կարա ինչ որ բան տեսնի, ենթադրենք ես տեսնում եմ հեռախոսը, նախանձում եմ, չէ՞, բայց սա ուրիշ նախանձ, սա ուրիշ մակարդակի նախանձ, ասում ես Իրանի, ես էլ ունենամ բան։ Մեր ազգը չէ լուզում, ասենք Իրանից բացի ուրիշի վրա արև ընկնի բան, այսպեսի ազգային մեղք մենք ունենք։ Եվ երբ որ ճամբարում 7 մահացու մեղքերն էին քննում, այս նախանձի վրա խառնվել էր իրար ամբողջ ճամբարը։ Ճամբարից հետո չէի կարող երկար ժամանակ գնայի քնեի, որտեղ երիտասարդները 18 տարեկան, 20 տարեկան գալիս էին եւ ոմանք լացելով, ոմանք այսպես շատ հուզված պատմում էին Աստված ոնց որ սրտերին խոսել էր, էլի այս նախանձի օրը այնպես մի քիչ դժվար օր էր բոլորիս համար, բայց Աստված խոսել էր, որ իրոք սա խնդրեմա, շատ լուրջ խնդրեմա մեզ համար։ Եվ այս նախանձը մի դառնության արմատ է, որ մեր մեջ կա։ Եվ մենք սրա պատճառով կարող ենք, ուրեմն, քայքայել մեր հոգևոր կյանքը, նախանձելով, ուրեմն, բարիք չկամենալով դիմացինին, այսպես եւ այս դառնությունը, այս բանը կարամ էս խմորի, եւ մենք ընկնենք հավատի կյանքից, մեզ նայողները ընկնեն հավատի կյանքից, եւ այսպես բղծվեն շատերը, որ զգուշացնում է Պողոս Առաքյալը։ Ասում է, ձեր մեջ դառնության արմատ բուսնելով ձեզ կնեղի եւ դրանով շատերը կբղծվեն։ Եվ ինքս զգուշացնում է եւս մեկ բան, որ հնարավոր է պահ գա, որ անցնի մեր ապաշխարության օրերը, անցնի ժամանակը, երբ որ մենք արդեն փոշմանենք, ուզենանք ապաշխարենք, արդեն ուշ լինի, որտեղ օրինակ ա վերում Եսավի օրինակը, որ իր անդրանիկությունը ծախեց մեկաման ոսպի ապուրով, ասում ապաշխարեց, լաց եղավ, բայց չգտավ այդ ապաշխարության հնարը, որովհետև արդեն ուշ էր, արդեն օրդնությունը, ուրեմն, ժառանգել էր իր եղբայրը, անդրանիկությունը վերցրել իր եղբայրը։ Եվ նա զգուշացնում է մեզ, քանի որ այդ ժամանակ շատ հետաքրքիր բան էր կատարվել, այս հրեաները թողել էին իրենց ունեցվածքը, թողել էին իրենց ընտանիքները, այսպես ասած իրենց անձերը համարյա խաշն էին հանել, ծեծերի էին ենթարկվել, նեղությունների եւ Քրիստոսի խաթեր, եւ գիտեք ինչ էր եղել, ավելի դառնանում էր իրենց կյանք, ավելի նեղվում էր, եւ շատերը մտածում էին, այն մարդ, մենք մեր հրեա կրոնի մեջ լավ էլ այսպես ունևոր ապրում էինք, լավ էլ այսպես խաղաղություն ունեինք, լավ էլ նորմալ վիճակներում էինք ապրում, հիմա դարձանք քրիստոնյա, Քրիստոսին ընդունեցինք որպես Մեսիա, Հիսուսին որպես Մեսիա, ինչքան փորձանք կա, եկավ գլխներիս։ Եվ այսպես կասկածներ էր մտել մարդկանց մեջ, միգուցե սխալվել ենք, միգուցե նա էր ճիշտ, որովհետև գիտեք, մարդը չնայած Քրիստոսի ավետարանը, երեկում հետ էինք խոսում, չէ, այսօր քույրերից մեկ եկել էր մեր տուն, ասում էր, ես որ դարձի եկա, սա ինձ մի 15 տարի թե 20 տարի առաջ, ասում հենց մտածում էի, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց ասում հենց դարձ եկա, սաղ նեղությունները միանգամից եկավ վրես, ասցի քեզ, որ ավետարանը քարոզելեն ինչ են ասել, որ լավ է լինելու, թե նեղություն ես, ասում ճիշտ է, վարդան եղբայր, ասում էի, որ նեղություն ես ունենալու, իրան քարոզողը լավ է, էլի ճիշտ ավետարանն էր քարոզել, ասում կապ չունի ինչ էին ասել, մեկ այս տենց էի հավատում, որ լավ է լինելու, եւ այդ ավետարանը լսել էր, որ նեղություն ա լինելու, բայց ինքը իր հավատով էր ապրում, ոչ թե ավետարանի ասած հավատով։ Ես ձեզ խոստովանում եմ, որ ես էլ այդ բաները ունեցել եմ եւ ունեմ դեռևս։ Մենք ինչ-որ գաղափարներ ունենք, որը ավետարանին չի համապատասխանում, եւ մենք
Երբ որ մեր գաղափարները իրականության հետ է բախվում, մենք նեղանում ենք Աստծուց, նեղանում ենք ավետարանի խոսքից, բայց մոռանում ենք, որ Քրիստոսը ասել է, որ նեղ այդ ճանապարհը, որ խաչը վերցրեք, ինձ հետևեք։ Մենք մոռանում ենք այս բաները, մենք միշտ ուզում ենք, որ ասենք, դե լավ, դե որ քանի որ հիմա հավատացյալ են դառը, Աստվածային պաշտպանը, ամեն բան լավ աննելու։ Միշտ թե Քրիստոսը, թե նրա առաքյալները ասում են, ով որ ուզում է Աստծո պաշտությունը ապրի, պետք է նեղություն կրի այս աշխարհի վեր, ուրեմն չարչարանք կրի։ Եվ ահա այս հրեաները նեղվել էին, եւ Փողոս առաքյալը շատ խիստ զգուշացնում, ասում է՝ զգուշ մնացեք, հանգած չկապնվեք։ Այս դառնության արմատը, որ ինչի պիտի սենս լինի, ինչի պիտի քրիստոնյա դառնալուց հետո նեղվեմ, ինչի պիտի իմ ուզածները չլինի, ինչի պիտի ես անհավատային ինչը հարստանա, ես իմ ունեցվածքը կորցնեմ եւ այսպես դառնությունները այլի մտնում է մարդու սրտի մեջ, մարդը սկսում է մտածել եւ այլն, եւ սատանան կարողանում է խաբել։ Ես դա այսպեսի դառնության արմատներ կա, եթե ինչ որ նեղություններ կա, եթե նայում ես քրոջը, եղբորը, այսպես դառնանում ես, քանի որ մտածում ես ենթադրենք դու Իրանից լավն ես, բայց Իրանը տալիս են քո անունը չեն տալիս, այսպես տարբեր դառնություններ կարա լինի։ Ինչի՞ էս ինչը գնաց ընդեղ, ես չգնացի, ինչի՞ էս ինչի մասին խոսեցին, չգիտեմ, ամեն մեկիս մեջ տարբեր դառնություն կարա լինի։ Ես այսօր նախանձի մասին խոսացի, որտեղ շատ ցայտուն մի բան ամ ես որ բոլորիս մեջ էսպես կա, ուրեմն սա դառնությունն է, որ կարա այս դառնության արմատը աճի, մեծանա, պղծի եւ ոչ միայն քեզ, ապա քո շրջապատը, ապա քո ազգը եւ ուրեմն հավատի կյանքից կցի ոչ միայն քեզ, ապա նաեւ քո շրջապատին։ Եվ մենք տեսնում ենք այս բանը այսօր, այս քանի օրը տեսնում ենք ահագին ուրեմն մարդիկ, որոնք հարցակումներ ունեն դևերի կողմից, հարցակումներ ունեն տարբեր տեսակի չարժարությունների կողմից, եւ այս մարդիկ մեր մեջից են։ Առաջ գիտեք ոնց էր, առաջվա այս քրիստոնյաները, օրինակ Պողոս առաքյալը, մնացած Պետրոս առաքյալը, մնացած առաքյալները Հիսուսի նման ուր գնում էին, դևերը աղաղակում եւ փախնում էին։ Այսօր դևերը կարողանում են գալ Քրիստոսի անունով կանչված մարդկանց, ուրեմն չարչարել, նեղել, տարբեր իրավիճակների մեջ գցել։ Ես գոնե ես վերջերս մի քանի հոգու հետ հանդիպեցինք, որ այսպիսի նեղությունների, լուրջ նեղությունների մեջ են դևերի կողմից, չարժորությունների կողմից։ Այսօր սա ցույց է տալիս, որ մեր քրիստոնեությունը շատ այսպես վտանգված է։ Մենք մոռացել ենք սրբության կյանքը, մոռացել ենք, որ առանց սրբության ոչ մեկ Աստծուն չի տեսնում։ Մի տեսակ մեր սրտի համառությամբ, մեր մտածած ավետարանով ասում եմ, ես ինձ եմ մտածում, ուրեմն ճիշտ է սա։ Այսպես մենք ապրում ենք և չենք կարողանում ուշադիր լինել, ինչ է մեզ զգուշացնում Սուրբ Պողոս առաքյալը, ասում է, թող ձեզ ոչ մեկ չխափի խափերություններով, փիլիսոփայություններով, գիտեք, և մենք քրիստոնեությունը դարձնում ենք այսպես գաղափար, գեղեցիկ գաղափար, այսպես իմաստուն խոսքեր, միջդար քրիստոնեությունը պետք է մեր կյանքը լինի, և այս սրբությունը պետք է մեր կյանքը լինի։ Առանց կյանքի քրիստոնեությունը անիմաստ է, առանց երկնային հավատի, այս որ մենք մեր վարձքը երկնքում է, որ մենք այս ասպարեզը պետք է բազենք, այստեղ ոչ մի վարձք չակնկալենք, հապա բոլոր սրբերը եւ Հիսուսը սպասում են մեզ երկնքում, այնտեղ ալինելու մեր վարձքը, առանց սրա մեր երկրավոր կյանքը, երկրավոր քրիստոնեական կյանքը այսպես դառնում է դառը, դառնում է դժգույն, եւ շատերից լսում եք, չէ՞, չգիտեմ դուք լսել եք թե չէ, ես լսել եմ, մարդիկ վկայություն են տալիս, մինչև քրիստոնյա իրանց կյանքը պատմում են, շատ գունեղ եւ հաճելի կյանք է Քրիստոսից հետո դառը, մարդը իրոք այսպես է մտածում, էլ ես դամալ դες պատմում, մինչև քրիստոնյան ինչ ուզում անում էր, շատ լավ էր, հաճելի բաներ էր, եւ երբ որ պատմում ենք դա, իսկ Քրիստոսի ընդունելուց հետո կարծես պատմելու բան չկա, դառնություն, նեղություն, չարչարանք, եւ մենք չենք ուրախանում, չենք կարողանում ուրախանալ, եւ սա բարի լուր չի դառնում, մեր համար չար լուր է դառնում, կարծես Քրիստոսի հետ մենք ավելի վատ վիճակում ենք, քան թե մինչև դա։ Ասում եմ, պետք չի, որ մենք մեր ուղերի մեջ ունենանք այս, մենք պետք է մեր կյանքով ապրենք սա, որտեղ քրիստոնեությունը կյանք է։ Մի քանի բան ունեի ձեզ ասելու, բայց քանի որ բանը ժամանակը ավարտվում է եւ ցուրտ է, խղճում եմ ձեզ, որ չսառեք, չհիվանդանաք, մեկ ուղակի մեկ պատմություն կպատմեմ, որպեսզի հասկանանք ինչ աշխատում գաղափար, ինչ է նշանակում կյանք, եւ ուրեմն կավարտենք մեր այսօրվա ուրեմն խոսքերը։ Մեկ անգամ Սուրբ Անտոն Անապատականը նստած զրուցում էր եղբայրների հետ, եւ մի քանի հույն փիլիսոփաներ եկան, եւ սկսեցին վիճակ, քանի որ ինքը շատ հայտնի մարդ էր, որ այս տարբեր խավերից մարդիկ գալիս էին եւ զրուցում էին իր հետ, այդ հույն փիլիսոփաները գալիս են եւ սկսում են վիճաբանություն
Սուրբ Անտոնի հետ եւ քանի որ փիլիսոփաները լուրջ այսպես զարգացած ուղեղներ ունեին, միտք ունեին եւ ճարտար լեզու ունեին, ինչ որտեղ սկսում են ոնց ասում են բանանել, հաղթել, այսպես վերք վեկարել, ոնց է հայերեն, չեմ կարող բառը գտնել, այսպես կարողանում են Անտոնի, Անտոն Սուրբ Անտոնին մտքով այսպես ճնշել իրանց խոսքերով եւ այլն, եւ այդ ժամանակ մեկ դիվահար են բերում, քանի որ գիտեին, որ Անտոնի մոտ դևերը փախնում են, մեկ դիվահար են բերում, որպեսզի Սուրբ Անտոն անապատականը բժշկի, եւ Անտոնը այս փիլիսոփաներին ասում է, համոզեք դևին, թող դուրս գա այս մարդու մեջից, շատ խելացի փիլիսոփաներ են լինում, ասում է, ձեր տրամաբանական խոսքերով, ձեր խելքով համոզեք, թող դևը դուրս գա այս երիտասարդի մեջից, ցանկացում են, մենք չենք կարա, Սատանին ինչ պիտի համոզես, ինչ տրամաբանություն պիտի բերես, որ ինքը դուրս գա, չէ՞, եւ Անտոնը ասում է, Հիսուս Քրիստոսի անունով քեզ եմ ասում, դուրս արի այս պատանուց, դևը գոռալով, ճչալով փախնում գնում է, բոլորը տեսնում են, թե իր աշակերտները, թե այդ փիլիսոփաները, սա է քրիստոնեության կյանքը, միգուցե մարդը չկարողանա այսպես շատ գաղափարի մակարդակով կարողա մենք պարտվենք այս աշխարհի իմաստությանը եւ այլն, բայց եթե մենք Քրիստոսի կյանքը ապրենք, Քրիստոսի կյանքը բոլոր զորությունները այս աշխարհի բոլոր համակարգը շրվում է եւ փախնում է, եւ այս փիլիսոփաները շատ մեծ դաս են քաղում, որ իրոք ճարտար լեզու ունենալը չի քրիստոնեությունը, կամ գաղափար ունենալը չի քրիստոնություն, քրիստոնությունը այս սրբության կյանքն է, որ մարդը ապրել է, ընդ սրբա, որ Սատանն իր անունը մենակ լսելով փախնում է, հա, եւ տեսնում ենք, որ այսպես ուրեմն բանը, նաեւ շատ մի կենցաղային բան եմ ուզում ասել ձեզ, որ որովհետեւ մեծ մասը այստեղ նստած քույրեր են, կանայք են, տանտիկիններ են, ապագա տանտիկիններ են, մեկ հետաքրքիր գաղտնիք եմ ուզում ձեզ ասել, որպեսզի դուք էլ այս բանը անեք, մի օր այդ մի քաղաքում, մի երկրամասում, որտեղ մեկ շատ հայտնի սուրբ էր ապրում, շատ հայտնի սուրբ, հրաշներով, մեծ նշաններով, բայց ամենակարևորը լավ բարի վկայված որպես մեծ քրիստոնյա, որպես սուրբ մեկը, այս շրջանի իշխանն էլ շատ էր սիրում իրան, ժամանակ առ ժամանակ գնում էր տեսակության, մի օր գալիս է, գնում է այսպես որսի բան, հետ վերադառնալուց մտնում է վանք, խնդրում է վանահորը այս սուրբին, որ դիմավորի իրան, նստում են եւ զրուցում են եւ բերում են այս պարս կերակուր, խաշած լոբի բան, տենց վերջ չէ, ինչ են ուտում վանքերում, այսպես ուտում են, եւ այս իշխան ասում է, հայր սուրբ, ուզում եմ խոստովանել քեզ, որ ես շատ մեծը հարուստ եմ, անդադ որսի միս եմ բերում մեր առջև տարբեր երկրներից, այսպես տարբեր փողերով, նավերով, այսպես տարբեր տեսակի ուտելիքներ եմ բերում, ես կյանքում սենց համով բան չեմ կերել, ոնց որ հիմա ասենք այստեղ ուտում եմ, այս պարս կերակուրը, որ ես երևի արհամարում եմ ամբողջ կյանքս, սենց համով չի եղել, ինչի՞ց է, ինչ ես ասում, այս մարդը ասում է, որ գիտես ինչ, սիրելի իշխան, երբ որ մենք մի բան ենք անում, մենք ամեն ինչ աղոթքով ենք անում, Աստված ասել է, ամեն բանից առաջ աղոթքը, ճաշը եփելուց առաջ, նույնիսկ կրակը վառելուց աղոթք են անում, նոր են այդ կրակը վառում, ջուրը լցնելուց աղոթք են անում, նոր են ջուրը լցնում, այդ ոսպալոբին կցելուց աղոթք են անում, նոր են կցում մեջը, վերջը, հասկացաք, ամբողջ պրոցեսը այսպես աղոթքով, ամբողջ այդ սաղ կտրողը աղոթք է անում, հետո ամենավերջում էլ ասում են, կանչում են ինձ, ընդհանուր օրհնում են այդ ճաշը, բան նոր բաժանում են, ուտելուց էլ են աղոթք անում, վերջը ասում են, այդ աղոթքի բանը ոնց որ կա, իսկ ասում ես, իսկ ասում քո տներում, միգուցե քո այդ պալատներում, միգուցե ասում այդ պովը այն բաներին է հայոյում է իր այդ ծառաներին, անպատվում են իրար հետևից, նախանձում են, բան են անում, շնություն կա, մեղ կա այդ ձեր տան մեջ եւ ձեր պալատների մեջ, եւ այդ դրա համար այդ կերակուրը տենց չի օրտնում եւ անհամա, այս իշխան ասում է, ճիշտ հենց այդպես է, իրոք ասում է, անդադ իրար անպատվում են, իրարից դժգոհ են, մեկը մեկին նախանձում է եւ այլն, եւ այս դառնությունը մտնում է կարծես ճաշի մեջ, եւ որ ես կարծացի ասցի մի օր քարոզի ժամանակ հիշացնեմ քույրերին, որ ինչ որ անում եք աղոթքով արեք, իրոք աղոթքով այդ գազի կրակը վառեք, աղոթքով այդ ջուրը լցրեք, անդադ աղոթք արեք, որպեսզի այդ, որտեվ մեր տների մեջ էլ ինձ թվում է խոսակցություններ կան, կռիվներ կան, նեղություններ կան, չէ, եւ այդ դարդությունը բանը լցվում է ոնց որ այդ բանի մեջ, մենք աղոթք անենք, թող Աստված ուրեմն մաքրի, Աստված սրբի, եւ այդ դարդության արմատը թե այս ֆիզիկական մակարդակի, թե հոգեոր մակարդակի մեր մեջից դուրս գա, թող Տերը օրհնի բոլորիս, որպեսզի չմոռանանք
սրբության կյանքի հետևից լինել, որպեսզի այդ ասպարեզը, որ վազում ենք, չմոռանանք, որ մենք շրջապատված ենք մեծ սրբերի, ուրեմն այսպես վազմությամբ, որոնք կանգնած մեզ խրախուսում են, քաջալերում են, ասում են, «Վազի, մենք էստեղ ենք, հենա Քրիստոսը, նա իրան, վազի, մենք նայել ենք, վազել ենք, հաղթել ենք, և այսօր մեծ պսակներ ենք ստացել, մենք էլ կարող ենք այդ պսակները ստանալ»։ Սրբության ետևից լինենք, չխապնվենք ոչ մի գաղափարներով, ոչ մի գեղեցիկ սուտի խոսքերով, հապա Քրիստոսի ավետարանը պինդ բռնենք, մեր կյանքով ապրենք, ապացուցենք, որ Տերը ճշմարիտ է, որ Տիրոջ խոսքերն են ճշմարիտ, որպեսզի Քրիստոսի երկրորդ գալուստին ուրեմն բոլորս պատրաստ լինենք։ Եվ ես մեր մեջի հիվանդությունները, ես դևերի հարցակումները, ամեն բանը ես ձեզ հավատացնում եմ, եթե մեր մեջ մենք հաղթական քրիստոնյաներ դառնանք, հաղթենք չարին, հաղթենք մեր անձը, հաղթենք այս բոլոր ուրեմն բաները, որոնք խանգարում են աշխարհի համակարգերը եւ այլն, որոնք խանգարում են մեզ քրիստոնեական կյանքը ապրելու, երբ որ մենք հաղթական քրիստոնյաներ դառնանք, բժշկությունը կսկսի մեր մեջից, մեր շրջապատից եւ մեր ամբողջ երկիրը, ուրեմն դարձի կգա եւ Աստված նոր արթնություն կբերի։ Եկեք սրա համար աղոթենք մեր սրտերի մեջ, թող Աստված մեր բժշկություն տա, թե մարմնավոր, թե հոգեվոր, թող Աստված արթնություն տա, որպեսզի իրոք այս երկիրը, առաջի քրիստոնյա ազգը դարձի գա, փրկվի, չասեն հեթանոսները, ուրա սրանց Աստվածը, բախի Քրիստոսի անունը առաջինը իր վրա վերցնող ազգը սենց վիճակում է, թող հեթանոսները, թող Սատանան չուրախանա, թող մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը ուրախանա։ Եկեք այս բաների համար աղոթենք ու փառավորենք Սուրբ Երրորդությանը, ամեն։